Ես կարող եք հետևել Հայլի կետեմի YouTube-յան էջում, նաև խնդրում եմ ովքեր բաժանորդագրված չեն, բաժանորդագրվեն YouTube-յաններ էջին, Հայլի կետեմին։ Իմ հյուրն է ազգային համաձայնություն կուսակցության նախագահ Արամ Հարությունյան։ Բարևձեզ, պարոն Հարությունյան, շնորհակալ եմ, որ ընդունեցիք իմ հրավերը։ Մենք մեր զրույցները վերջին մեկ շաբաթվա ընթացքում սկսում ենք, բնականաբար, Ուկրաինա, Ռուսաստանի դաշնություն ես հակամարտությունից, ես պատերազմական գործողություններից, առայժմ ոչ մի լավ բան տեսանելի չէ, շարունակվում են գործողությունները, բանակցություններ ընթացան, կարելի ասել համենայն դեպս այս կողմն ասում է, որևէ արդյունք արձանագրված չէ, Ռուս-Ուկրաինայի կողմն ասում է, մենք կարող ենք բանակցությունները շարունակել, ես երեկ հետևում էի ռուս փորձագետների, հա, տեսակետները, նրանք բոլորն էլ արձանագրում էին, որ սա իմիտացիա է, համենայն դեպս այն մարդիկ, ովքեր որ գնում են բանակցությունների, իրենց ոչինչ չեն ներկայացնում, դրանից ոչինչ կախված չէ, մարիոնետներ են եւ անգամ ոչ թե իրենց նախագահի, այլ ԱՄՆ-ի, որտեղ բոլոր որոշումները կայացվում են այդտեղից։ Եվրոպան շարունակում է զինել Ուկրաինային, Ռուսաստանի դաշնությունը շարունակում է հարվածներ տալ, մենք գիտենք նաեւ մեզ անշուշտ հետաքրքիր է այդ ամեն ուղղակի կամ անուղղակի ինչ կապ ունի մեզ հետ եւ նաեւ մեր հարևան երկու դաշնամի երկրների պահված Ադրբեջանի եւ Թուրքիայի, դրա մասին շատ մանրամասն խոսել ենք, ինչպես է գնահատում այս իրավիճակը, ինչ կապ եւ աղերս ունի մեզ հետ, մեր իշխանության պահվածքը, արդյոք այս իրավիճակում կա ինչ որ բաներ, որ մենք պետք է շատ արագ դրանից օգտվենք, թե դա լուրջ չի այսօրվա իշխանությունից ինչ որ բան ակնկալել, եւ նաեւ ես խնդրեի կապը եւ աղերսը տեսնեիք Արցախի հիմնախնդրի հետ, խնդրեմ։ Շնորհակալություն հրավերի համար, այն ինչ որ կատարվում է Ուկրաինայում, կտրենք կապված Ռուսաստանի հետ, ակնհայտ է, որ դա նախապատրաստված էր արևմուտքի կողմից ժամանակին, այսինքն երբ որ 14 թվականին ստեղության տեղի ունեցավ գունավոր հեղափոխություն, հիմնական նպատակն էր ականապատել Ռուսաստանը, եւ ընդ որում դեռևս 2007-ին մենք հիշում ենք, որ Պուտինը ստեղության զգուշացնում էր արևմուտքին, որ ՆԱՏՕ-ն չպիտի ընդլայնվի մինչև իր սահմանները, բայց կարծես թե արևմուտքը չանցած եւ ստեղության 2014 թվականին տեղի ունեցավ գունավոր հեղափոխություն, եկան իշխանության մարդիկ, որոնք ստեղության ապազգային էին, որոնց համար ոչ միայն ասենք իրենք Ուկրաինայի շահերը չէին պաշտպանելու, այլ ընդհանրապես մարդկային շահերը, որովհետեւ իրենք իրենց ազգին տարան արյունահեղության եւ իրենք երկիրը քանդեցին, անգամ քանդեցին բանակը, քանդեցին տնտեսությունը, այն դեպքում, երբ որ իրենք եւ արմատներով ամեն ինչով կապված են ռուս ազգի հետ, Ռուսաստանը որպես պետություն, որը նաեւ ինչպես նշեց Պուտին, ասին խորհրդային միության ժառանգությունը բավականին կարելի ասել ճիշտ բաշխեց, նաեւ Ուկրաինան շատ բան ստացավ, ի վերջո այս ժամանակ, եթե հիշում եք, ասենք Ղրիմի հարց ընդհանրապես չկար, ընդհանրապես պետք էր ուկրաինացիներին, այսինքն չմոռանալ իրենց արմատները, չմոռանալ իրենք ինչով են կապված Ռուսաստանի հետ եւ իրենք ճիշտ դիրքավորվելու, հա, ճիշտ դիրքորոշում ունենալով իրենք հիմա ամենազարգացած երկրներից մեկն են լինելու աշխարհում, մանավանդ Ռուսաստանի համար անցողի կեր դեպի Եվրոպա, այսինքն իրենք որևէ խնդիր չէին ունենալու, բայց ըստ էության իրենք պարզվեց, որ մեզանից ոչ ադեկվատ են եւ բերեցին հետագայում նաեւ իրական ծաղրացույց։ Հա, բերեցին ծաղրացույցը եւ ասես Պուտինը մի առիթով որ ասում էր, որ ինքը տաղանդա պետք է ունենալ ուրի տարբեր կերպարների մեջ մտնելու համար, արագ ձևափոխվելու համար, բայց որպեսզի դու լինես երկիրը կառավարես, լրիվ ուրիշ հատկանիշներ են պետք, եւ մենք տեսանք, որ ըստ էության ինչի հասցրեց Ուկրաինայում, այսինքն երբ իշխանությունը փոխանցեցին, այսպես ասած, կլոունին, այսօր այն, որ Ռուսաստանը այսպես ասած խաղում հաղթելու է, ես կասկած չունեմ, որովհետեւ եւ տեխնոլոգիապես ինքը շատ բարձր է, եւ ի վերջո այսօր Ռուսաստանի թիկունքում է եւ Չինաստանը, եւ Իրանը, եւ Հնդկաստանը, եւ մենք հասկանում ենք, որ այդ ազգի, ռուս ազգի մոտ, երբ որ միջև հիմա իրենց համար հայրենական պատերազմը դա
ամենն երեխայի մեջ դրված է այդ հաղթանակը, այդ կորուստները, ի տարբերություն մեր ազգի, որը Արցախյան պատերազմը ընդամենը մի քանի տարի է անցել, բայց այսպես ասած չդաստիարակվեց։ Այսօր ասենք եւ դպրոցներում, եւ ասենք բուհերում, եւ ընդհանրապես մի հատ ֆիլմ չհանեցին Արցախի մասին։ Իսկ իրենք տեսեք ինչ ֆիլմեր են հանել հայերենական պատերազմի մասին։ Եվ պատահական չի այսօր ռուս ազգը իրեն այդպես ապահում։ Եվ մեր խնդիրն է, որ այսօր մենք հատկապես Հայաստանի այս իշխանությունների պարագայում ահավոր վտանգավոր է, որտեղ անկախ արդյունքից մենք շատ վատ վիճակի մեջ ենք, եթե այս իշխանությունն ամնում։ Անգամ այսօր Հայաստանի դիրքորոշումը Ուկրաինայի դեսպանն է Հայաստանում ասում, որ ասում է մենք շնորհակալ ենք, որ Հայաստանը չի պաշտպանում Ռուսաստանին։ Կամ այսօր խոսեցնում են տարբեր հեռուստաընկերություններ, ասենք հայկական համայնքից Ուկրաինայում։ Ինչա նշանակում համայնքը միշտ պարզա, որ ինքը ուկրաինացին, հա, նույնը Ռուսաստանի համայնքը պարզա, որ պիտի պաշտպանի։ Այսօր կներեք թուրքական, Թուրքիայում պատրիարքը ցեղասպանության մասին չի խոսում, այսինքն չի կարելի կարծիք կազմել այդ մարդկանց լսելով կամ այդ մարդկանց խոսքը տալով։ Մենք պիտի հասկանանք, որ այսօր ողբերգությունը նաև ինչու՞ է կանում, եւ այն ինչ որ հերոստատուսով են ցույց տալիս, տարբեր կայքերով են տալիս, բոլորը գիտեն, բայց որ այն արձագանքը Հայաստանի քաղաքական դաշտի նկատի ունեմ, ասենք տեսեք այսօր Սամվել Բաբայանը, մարդ, որին անունը հերոս էր, մարդ, որը համարում էր, որ ինքը, չգիտեմ, առանց իրա Արցախ հնարավոր չէր, այսօր կանգնել է, ըստ էության ասում է, որ պետքա թուրքերի ադրբեջանցիների հետ պայմանավորվենք, պարտադիր ասում է, այլընտրանք կա, ռուսները թող իմանա, որ մենք այլընտրանք ունեն։ Ես երբ որ Անդրանիկ Թևանյանի հետ մենք Սամվել Բաբայանը, որ կանանավորված էր, մենք լուրջ շարժում սկսեցինք եւ շատ մեծ աշխատանք տարանք, հիշում եմ այն ժամանակ մեր դասախոսներից մեկը մոտեցավ ինձ, ասեց, Արամ, գիտես ու մեզ պաշտպանում, ասեցի, այսինքն, ասեց, դու չգիտես ինքը ինչեր ա արել, այդ նույն ասեց, Արաքս 94 ֆիրմայով ինչեր են արել, քանի մարդու են սնանկացրել պատերազմից հետո Հայաստանում, ընդվորում։ Հասկանում եք, ասեց մի արա, ես այն ժամանակ անկախ ամենիչից պաշտպանում էի, բայց ես հետո հասկացա, որ այդ մարդը ասացի, որ պաշտպանում ես, գուցե ճիշտ ես անում, բայց իմացի, որ ինքը էքո իմացած, այդ որ կա այդ Սամվել Բաբայանը չի, այ ձեր նման այդ հետևում կա այսպեսի այսօր փաստորեն Սամվել Բաբայանը այն որ ասում է, այդ բառը մի քիչ եղա եթերային չի խորդվել, ասինքն մարդ դու գնացել ես, կանգնել ես Նիկոլի կողքը, դու նույնիսկ պաշտպանում ես պաշտպանության նախարարին, որը բանակի հետ որևէ կապ չունի, շարքային ա եղել ու այն օրը հարցազրույցում ասում ես, դե ինքը նոր մարդ ա, իր թիմն ա ստեղծում, դու գեներալներին ասում ես, իրան գեներալ չեն, բայց պաշտպանության նախարարը ով ա, որ դու այսօր կռացել ես իր առաջ։ Ընդ որում ամենակարևորը, որ Սամվել Բաբայանը կներեք ամբողջ պատերազմի ընթացքում, ես չգիտեմ, բունկերում շարիկ էր խաղում, թե իրա շարիկներով էին խաղում, բայց ողբերգություն է, թե ասենք դու այն ամբիցիաներով մարդ է, անվտանգության խորհրդի քարտուղարը, Նիկոլը շատ բան կարող չհասկանար, պատվեր կատարելով կամ չգիտեմ եւ այլն, բայց դու հասկանում ես ինչա կատարվում։ Այսօր դու ոչ թե հերոս չես, այլ դու հակահերոս ես, դու արցախյան պատեր, արցախի հակահերոսն ես, դու իրավունք չունես, այն որ դրեցիր, այն ժամանակ վախեցած էիր, որ եկար Երևան, միջև էլ հայտարարեցի պատերազմից հետո, որ ասեցիր, դնում ես հերոսի քո, հրաժարվում ես հերոսի կոչումից, այդ քիչ է, դու էլ պիտի դատվես Նիկոլի հետ, դու Նիկոլի հետ պիտի դատվես, այսօր այն մարդիկ, որոնք ասենք նպաստել են, իսկ ինքը նպաստել է, ինքը իրա լրությամբ նպաստել, այդ որ հիմա հանձնաժողովի եթե չէ, նաև աջակցելու, առնվազն լեռությամբ, նաև աջակցելով, իհարկե աջակցելով, այսօր որ քեզ գցել են հանձնաժողովի մեջ, հետո ասում ես բանակից մեկին դիրեկտորի ինֆորմացիա տա, այսինքն ոնց, հիմա մենք այսօր մեր խնդիրը պիտի լինի, որ կամ Վազգեն Սարգսյանի կներեք եղբայրը, Արմեն Սարգսյանին պետք է ասել, Արամին տնից մի թողեք դուրս գա, ոչ էլ թողեք կամերային մոտենա, ինքը ես այն անգամ ստեղ ասեցի այն հայտնի խոսքը, որ վերաձևակերպենք, որ ասում է, եթե նեղ ասում է, որ եզը տնից չլինի, բանը գողը տնից չլինի, հիմա եթե եզը տնից չեղավ, թանգարանի պատին չեն միզի, այսօր Վազգեն Սարգսյանի եղբայրը միզում է Վազգեն Սարգսյանի թանգարանի պատին, մարդը կանգնել Ուկրաինայա պաշտպանում, ես ուղղակի ապշում եմ, ասում եմ, պիտի Արմեն Սարգսյանը փակի, փակեք այդ մարդուն, բերաննել փակեք, միտեղ գցեք, թող չխոսա, թող չվարքաբեկի այդ իր եղբոր այդ հիշատակը։
Մենք լուրջ խնդիր ունենք, այսօր նաև երևի ինչ ասեմ, ընդդիմության խնդիրն է նաև, որտեղ մենք չպիտի պասիվ դիրքում լինել։ Այսօր Հայաստանը խաղից դուրս է։ Տեսեք, Պուտինը կանչում է, հանդիպում է Ալիևի հետ, 4 ժամ խոսում են։ Հայաստանի մասին ընդհանրապես մոռացել են կամ բանի տեղ չեն դնում։ Եվ կարևորը նաև ընդդիմության դերը։ Ընդդիմությունը ոչ թե պիտի պասիվ դիրք ընդունի կամ կներեք, ասենք, ինչ որ դիմադրության շարժում, ինչ դիմադրության շարժում։ Նիկոլը պարլամենտական ընտրությունների ժամանակ ասում էր, ես ձեզ շինելու եմ։ Հիմա դիմադրում եք, ասենք հիմա արդեն որ էտապն է, թույլացել եք հաճույք եք ստանում, թե ասենք այդ հաճույքն էլ աշխատավարձով եք ստանում։ Լուրջ խնդիրներ է պետք, կամ պարլամենտում ինչ հարցեր են տալիս, պարլամենտում ասենք Քաջարանի փայատեր, փայատերը ես եմ, Հայաստանի փայատեր եմ, իմ զավակներն են փայատեր, իմ փայն եմ ուզում ես, պետականության փայն եմ ուզում, հիմա այդ լրության երկրի փայատերն եմ ես, ամեն մեկս այսօր մեր այդ փայը պիտի պահպանենք, ու ես այստեղից նաև առաջարկություն եմ անում, որ պետք է ստեղծվի Հայաստան Արցախ համահայկական շարժում, ընդ որում մենք այս ամեն ինչը պիտի հստակացվի, պիտի ստեղծվի միջկուսակցական խորհրդակցական մարմին, ներգրավեն նաև Արցախի պարլամենտական ընդդիմությունը, այդ անդամ պիտի լինի, Քոչարյանը պիտի ունենա վետոյի իրավունք, որտեղ ինքը ամենաշատ ձայնն է հավաքել, ոչ թե պիտի ասենք հավաքեն մի 20 կուսակցություն, հետո 18 թե ինչ-որ բան անեն, Քոչարյանը պիտի ունենա վետոյի իրավունք, և վերոշողը լինի, բայց նաև ասենք նկատուն եմ համահայկական պիտի լինի, ոչ թե պիտի ինչ դիմադրության շարժում, այսօր երկիրը կործանվում է, այսօր մենք անկախ արդյունքից մենք լուրջ խնդիր ենք ունենալու ստեղ, մենք չգիտ ինչ են նախապատրաստում, մենք այս իշխանությանը կամ ինչ-որ ընդդիմադիր ներկայացող մարդիկ ստորագրություն են հավաքում, ինչ ստորագրություն, այսինքն հավաքում եք, թվով եք որոշում, որ Նիկոլը ինչ է, կամ քանի, ինձ հետաքրքիր չի, թե Նիկոլին քանի մարդ է ուզում կամ չի ուզում, ուզում է 99%-ը Նիկոլին ուզի, ես երկիրս կործանում է, երկիրը կործանում է, ու մենք պիտի քայլեր անենք, թե չէ ստորագրություն են հավաքում, մի հատ էլ կարողա ստուգեն ասենք տանեն, ստուգեն վավերա, թե վավեր չի է ստորագրությունը, ինչ եք անում ես։ Եվ ընդ որում նորից եմ ասում, այդ իմիտացիոն շարժումներ բան գնալ մի 10 հոգի հավաքվել, չէ, ստեղ հետո սենց խնդիր կա, ես նաև Քոչյանի հարցազրույցին անդրադառնամ, որ ինքնասմա, եթե ինչ-որ ուժ փորձի, մենք դեմ չէ, չէ, տենց բան չկա, իշխանությունը չի կար ասի, եթե ինչ-որ մեկը բան կանի, ես չեմ խանգարի, չէ, իշխան իշխանությունն է պատասխանատու, ընդդիմությունն էլ է պատասխանատու, ասի, իրանք իրանց վրա է, ժողովուրդ իրանց ձայնա տվե, ես փողոտ չեմ կարում դուրս գամ, մարդիկ այդ հաշվետվությունը ինձնից են պահանջում, Եվ այդ ուժերը, որոնք այսօր պարլամենտում են, իրանք ընդհանրապես մեզ պետք էին նրա համար, որ պետք կլինի պարլամենտից խոսեն։ Խնդիրը հարցը լուծվելու է փողոցում։ Եվ իրենք պիտի այդ շարժումը ստեղծեն, արագ պիտի ստեղծեն, մենք չպիտի սպասենք, մենք արդեն ուշացել ենք, շատ ենք ուշացել։ Եվ ես, եթե հույսները այն է, որ Ուկրաինայի դեպքերից հետո ստեղ կարողա չգիտեմ ինչ լինի, չէ, Նիկոլը շատ լավ ձեռ է տալի բոլորին, Նիկոլը ձեռ է տալի են ժորիկնա, որ ինչ ասում են անում է, բայց մեզ պետք չի Նիկոլը, մեր հաշվին բոլորը իրանց հարցերը լուծում են, մեր հաշվին Ռուսաստանը լուծեց իր հարցը, Թուրքիան լուծեց, Ադրբեջանը լուծեց, Իրանը լուծեց, Եվրոպան է ուզում լուծի միջանցքով, մենք ոչ մի բան, մեզնից ոչ մի բան հիմա կախված չի, բայց մեր ժողովուրդը գոնե այն, որ ներսում պիտի կարա իշխանափոխություն անի, պրակատով տվեք 5000 մարդ և ձեր լրատվականները տվեք, ես մի շապատում իշխանափոխություն կանեմ, մի շապատում կանգնեմ Նիկոլի դեմը, Նիկոլը փախնելու է, Նիկոլը փախած էր, դեր չկանգնեցին Նիկոլին փախնելուն, այսօր նայում ենք ասենք ամբողջ խնդիրը սաղ կուտակվել է, խփում են Քոչարյանին, Հակը, Լևոնը, որ ասենք սենց այդ Լևոնի հետ բետեր կանա, այդ չգիտեմ ինչ, Ուկրաինայի վրա այն Ուկրաինան Ռուսաստանը Ուկրաինայի հետ պատերազմի մեջ խոսում են Քոչյանի դեմ, ամեն ինչը Քոչյան, Քոչյանն ինքն պիտի հասկանա, որ այդ արդեն նշանակում է, որ վտանգը իրենք իրանից են սպասում, այսօր միակ մարդը, որ կարա ինքն է, բայց ինքը չի կարա ասի, ես եթե ուրիշը անի, ես կօգնեմ, չէ, օգնել չկա, դա այն դեպքը չի, արդեն դա իշխանությունը, ընդդիմությունն էլ է իշխանություն, պատասխանատվությունը ընդդիմությունը, ընդդիմությունը մենակ այն չի, որ ասենք պարլամենտում եմ քվեարկեմ կամ բոյկոտ կանեմ, չէ, ընդդիմությունը նույնչափ պատասխանատու է, 100 տարի հետո չեն ասելու ով է իշխանություն, ով ասել են, բայց իսկ ով է ընդդիմությունը, ժողովրդավարություն բան մոռացեք, Աստված մեզ դաս է տվել, Քրիստոսի խաչելությունը ամենամեծ դասն էր, որ ժողովրդավարությունը սուտ է, որ մեծամասնությունը կարա սխալվի, այդ դասը մեզ տվել են ինչ մարդու իրավունքներ,
Եվրոպան այսօր ինչ արեց Եվրոպան, Հայաստանը, Արցախը ռմբակոծում էին, ցեղասպանություն էր, ձեն հանեց Եվրոպան։ Այդ անասունները, որ այսօր հիմա Ուկրաինային են պաշտպանում, մոռացել են Եվրոպան, որ ձեն չհանեց։ Կամ այդ բևեր կոչվածը, որ գնում են, չգիտեմ, դեսպանատան Ռուսաստանի մոտ ինչ-որ բաներ են անում։ Ես չգիտեմ, դրանք 90%-ով բոլորը կամ գործակալ են, կամ փողի մեռած են։ Կամ գործակալ են։ Դուք դեռ հատ եք ասեք, բևերին ասում եք գործակալ են կամ փողի մեռած։ Բևերին իրանց մարդիկ էլ են ասում, էլի։ Հա, ճիշտ։ Բիլյանն ասում, Բիլյանն ասում, Պավլիկն ասում։ Այդ մարդիկ իրանց թվում էր, թե ինչ-որ բան են անում, նույն Պավլիկն ու բանը, չէ՞, ասենք, պատահական չէ, չէ՞, Պավլիկը, որ ասում էր Նիկոլին գցեք Զիբիլի վեդրոն։ Դրա համար ամենահոշը Պավլիկը դուրս եկավ, չէ՞։ Իսկ իրանք այսօր նայում եք, այսօր նույն Վարուժան Ավետիսյան, Ժիրար Սեֆիլյան, սանտիմետրով այդ ապրիլյան պատերազմի բաներն էին։ Արմենը պայթացել, ես Արմենի Բիլյանին հանդիպել եմ, ինքը շատ բաներ ա պատմել։ Ուզում ասեմ, ամեն ինչը պարզ է, պատահական չէ, փակեցին Բիլյանին։ Այսօր մեկ ընդդիմության խնդիրն է, այսօր ես իմ փայն եմ ուզում այս երկրից, այն փայը, որ ես պետություն ունեմ, որ իմ երեխեքը պիտի ստեղ ապրեն, որ իմ թոռները պիտի ապրեն։ Մենք ինչ ենք, այս շարժումը, որ ես ասում եմ Արցախ, Հայաստան, Արցախ, այս պիտի լինի, դիմադրություն չկա, նորից եմ ասում, այս մարդն ասում է, ձեզ շինելու եմ, դուք ասում եք, մենք դիմադրում ենք, ոնց որ մեկին բռնաբարում են, ասում ես դիմադրեցի, միջև վերջի պահ ուզում էի դիմադրեի, հիմա այսօր մենք այս խնդիրը ունենք, ընդդիմությունը այսօր ոչ թե պիտի չգիտեմ ինչ-որ հարցեր տան, ի՞նչ եք հարցնում, այսօր կռիվը իջել է Վահագն Ալեքսանյանի մակարդակ, Վիգեն Խաչատրյան կամ չգիտեմ ինչ-որ պատգամավոր, չէ, դուք պատվիրակված եք իշխանապողություն անելու, դուք պիտի այդ ամեն ինչը անեք, Քոչարյանի, ասենք, Քոչարյանը պետք է տարանջատվի Հայաստան դաշինքից, Քոչարյանը համազգային լիդեր է, Քոչարյանը ստացել ավելի շատ ձայն, քան թե բոլոր ընդդիմադիրները միասին, և բոլորից շատ, որ ասում է, ժողովուրդը իրեն է տվել, հենց իրեն է տվել, որտեղ մենա իր կողքի մարդ կուսակցուները այդքան ժամանակին չեն հավաքել, այն միուս ընդհանրապես, ասենք, բան չի։ Այսօր այդ, որ ասում եմ, համահայկական շարժման Հայաստան Արցախի վետո իրավունք պիտի ունենա։ Ոչ թե պիտի ասենք շաբաթը մեկ միատ մի հոգանի օքի գնան, մեկը ստորագրություն հավաքում, մեկ գնում ասում Նիկոլ Հրացիլ, մեկ ասում Նիկոլը Հողատույա, մեկը ասում է, չգիտեմ, կապիտուլյանտ, ի՞նչ եք ասում, ասենք ասինք, ասելու բան չկա, ոչ հայհոյելով, հայհոյանքը ընդհանրապես արժե զրկվելա, Հայաստանում ոչ մեկին այնքան չեն հայհոյի, ինչքան Նիկոլի, բայց այդ դա արդեն ոչ մի բան չի, դա մեծ բան չի, կանայք են հայհոյում, արդեն իմաստ չունի, երեխեք են իրար ասենք Նիկոլասում, բայց այդ մեզ ինչ ա տալիս, մենք ասենք ենթադրենք, այդ բավարարվում են հոգեպես, ասենք այդ բանը, մենք այսօր խնդիր ունենք, որտեղ մենք պիտի որքան հնարավորա շուտ այդ շարժումը ստեղծվի, կուսակցություններին հավաքի, ոչ թե այտենց ինչ-որ պադվալում, չէ, հրապարային պիտի հավաքվի, աշխատակարգ բանը, կանոնակարգը գրվի, կրկնում եմ, շատ կարևոր է, որպեսի Քոչարյանը, որտեվ իրանց մոտ ես հասկանում եմ, նաև չեն ուզում շատանան, որտեվ կարող է հազար ներեգություն կանտրոլ չլնի անել դիմադիր դաշտում, բայց պիտի վետո իրավունքը ունենա, պետք է ներգրավել Վազգեն Մանուկյանին, վարչապետներին նախկին, Արցախի նախագահներին, դրա համար ասում եմ Արցախ Հայաստան, Աշոտ Գրիգորյանը Եվրոպայում լուրջ գործ է անում այդ մարդը, իրենց ներգրավել, հայկական սփյուռքից էլի տարբեր երկրներում մենք ունենք, մենք այսօր գոյաբանական մեր համար խնդիր է, անվտանգության խնդիր է, ամեն մեկը իր ընտանիքը առել է, զբաղվում է իր ընտանիքով, էլի ուրիշ խնդիր չկա, նայում ես ասենք գները բարձրանում է, ասենք այն սովորական գնացեք խանութ կարտոֆիլը տեսեք, չէ, ասենք աղպա, բայց գինը դրել են, չգիտեմ, 400-ի կամ 300 քանի, չէ, ասենք որտեվ այդ մարդը մտածում է այստեղ է խաբեմ, բանի ներքևում ասենք վատերը դնում է վրայից մի քանի լավում, ասենք հայը սենց է, ես հիմա գիտեք ինչ, ցես որ հիմա նայում եմ, ես մեր գրողներն են, չէ, ասենք Հրանտ Մաթեոսյանին այդքան ասում են, բայց պարզվում է, որ ասենք գրում են ասենք ռևազի ոչխարների մասին, չէ, ասենք ինչ որ ինֆորմ ընկերներ իրանց ընկերոջ ոչխարները ուտում են, հենց տալիս են ինքն էլ ուտում, չէ, ասենք ի՞նչ է դուրս գալիս, մենք մեր գենը այն է, որ մենք պիտի ասենք ամեն մեկը մտածի իր մասին, ամեն մեկը մտածի իր փորի մասին, այս է խնդիրը, և կրկնում եմ, մենք ժամանակ չունենք, եթե մեզ սպասում է մենք բարոյական հաղթանակ կտանենք, որ ասենք Ուկրաինան չի լինի կամ չգիտեմ ինչ կլինի, հետո մեզ անդրադառնալու են մեզ, ստեղ լրիվ ուրիշ խնդիր է լինելու, որտեղ ասում եմ, այն որ Ալիևը կարողացավ նույնիսկ այս վիճակում ճիշտ խաղալ, մարդը ճիշտ խաղաց, չէ, այս վիճակում, Ռուսաստանի նախագահը, կրկնում եմ, իր այդ 4 ժամ խոսում է, թուղթ են գրում,
Բայց մեր մասին ոչ մի բան, մեզ ընդհանրապես ուրեմն բան։ Ընդ որում Նիկոլը հավաքում է այդ արտախորհրդարանական, իսկ դա արտաթորայնքային կուսակցություններ են հիմնականում, փաստորեն, որ ասենք այդ մարդիկ եկել են իրանք քսիա տվել Ռուսաստանի վրա, ասենք այդ մարդիկ վեր են գնում Արման Բաբաջանյան, չգիտեմ Սամվել Բաբայան, տարբեր մարդիկ, ընդ որոնք ասենք որևէ կապ չունեն արդեն, արդեն նույն Սամվելը կապ չունի ժողովրդի հետ, ասենք մելկի ժուլիկությունն է, իրանց Սամվելի արածը այսօր ես ցավում եմ, գիտեք ես իրան տանիքի անդամները այնքան բան չեն արել Սամվել Բաբայանը, ինչքան ես ու Անդրանիկ Թևանյանը, երբ որ Սամվելը դուրս եկավ բանտից, այդ օրը որ մենք գնացինք արդեն դիմավորում էինք, որ դուրս եկավ ու ասեց, թղթակիցը հարցեց, ասեց Արցախ գնալու եք, ասեց կառավարությունը ոնց կասի, ասի Անդրանիկ ես գնացի, ու հետագայում Թևանյանը գնաց. Այսինքն հասկացա, որ այս մարդուն պայմանով են հանել, ու նաև ինքը այդ խաղի մեջ է, ինքը այդ ծրագրի մեջ է, ինքը այդ ծրագրի մեջ եղել է, ինքը այդ ամեն ինչը, որ եղավ, ոչ պակաս պատասխանատու ինքն է։ Եվ այսօր մենք նույն մտավորականությունն է, նույն բան, ուրիշ խնդիր մենք չունենք, մենք դպրոցն էլ, տեսեք Ռուսաստանը ոնց եկավ հասավ այս մակարդակի, որտեվ լուրջ կրթական համակարգ ունի, լուրջ կրթական համակարգ, այսօր Դուբնայի համալսարանում ստեղից քիմիկին կանչում են, ֆիզիկին կանչում են, ամիսը $5,000 աշխատավարձ են տալիս, հասկանում եք, այդ մարդիկ գիտեն, գնահատում են գիտնականին, դրա համար այսօր ամբողջ աշխարհի, այսպես ասած, թիվ մեկն է, ասենք, ռազմական ոլորտում, նույն Չինաստանը, նույն Իրանը, Իրանի մաթեմատիկայի միջազգային օլիմպիադաների, այո, մաթեմատիկայի օլիմպիադաների ժամանակ միջազգային Իրանի թիմը միշտ երրյակի մեջ է, իհարկե, պատահական չի, որ տենց ուժեղ բան ունեն հիմա, ընդ որում, երբ որ, մենք ուժեղ են, բայց մերոնք շատ ուժեղ են, բայց մերոնք մի քիչ տեղ լավ եղան, գնում են դուրս, գնում են դուրս, Իրանի այդ երեխեքին օդանավականում դիմավորում է նախարարը, հասկանում եք, այդ մակարդակն է իրանց, իսկ մեր մոտ նորմալ երեխեքին, ասենք նույնիսկ թոշակ չեն տալիս նորմալ, այսօր կանտուժիա ստացած մարդ կան երեխեքը բանակում բանն անում, պատերազմի ժամանակ ստացել են վերջին, այս մարդիկ վճար չեն կարողանում վճարել, այս է խնդիրը, մենք լուրջ խնդիր ունենք, պիտի ինչքան հնարավոր է շուտ իշխանապողություն լինի, չպիտի սպասենք Ուկրաինայի դեպքերին, արագ պետք է բան անել, որտեվ մենք մնալու ենք, ինչ էլ արդյունք եղավ, եթե ստեղ մնաց Նիկոլը, մենք կորցնելու ենք, որտեվ եթե Նիկոլը մնում է Ալիևի դիրքեր Ռուսաստանը հաղթում, Ալիևի դիրքեր անկախ ամեն ինչից ուժեղանալու է, ստեղ իր ասածով է լինելու, եթե ուկրաինական տարբերակն է լավելու Ռուսաստանի համար, վատ առավելևս ասենք Թուրքիան ես կողմից, ասինքն Թուրքիան ու Ադրբեջանը պատահական չի, տարբեր կողմերում խաղում են, անկախ արդյունքից երկուսն էլ շահելու են, հասկանում եք, իսկ մենք Ռուսաստան, մեր մոտ ասենք քսի են տվել, ասենք այդ արտաթորանքային կուսակցությունները, ասենք ինչ-որ բաներ են ասում, կամ հակը, որ ընդհանրապես ասենք ամեն ինչ թողել են, կենտրոնացել են Քոչանի վրա, այդ Լևոն Տեր-Պետրոսյանի այս թույնը չի անցնում էլի, սենց որ ասում աշխարհը կործանվի, ինքը 98 մենակ տեսնի, թե ոնց, հա մենակ ինքը, հասկանում եք, Արցախն էլ տեսնի, հա Թուրքերին, հա ինքը մենակ, որ վերջում ասի ես ճիշտ եմ, ինքը մենակ ասի, հա այն սև շենքը, այն մութ շենքը ինքը մնա, հա շենքը մնա իրան հերիքը, մնա ասի, տեսեք, ես ճիշտ եմ, սև շենքն ու բլուրը, որտեղ այսօր այս վիճակում ամբողջ բանում, ասենք հիմա ամբողջը կենտրոնացել են Քոչարյանի հետևից, ասենք վրա են տվել, հա կլինի, հեշը կլինի 30 տարի առաջ, այդ բանն է, այդ նկարագիրը ես ասեմ արժանապատվ հեշական լինել, որտեղ իրանք ես վերջերս եմ խոսում եք, ես այդ մաղզն ու ատելությունը, իրենք այդ դրա մասին էի խոսում, ակնհայտ է, թե իրենք հեհեշական են եղել, շատ քիչ բացառությամբ, ասենք երբ մենակ Դավիթ Շահնազարյանը, մասամբ Արա Սահակյանը, ես դից ուրիշ եթե անուն չգեմ, իրանք շարունակում են մնալ այդպիսին և խորքային ատելություն Արցախի նկատմամբ, երեկ քննարկում են հյուրերից մեկի հետ, ասես չես սխալես ոչ միայն Արցախի, հայկական ազգային ամեն ինչ իրա եկեղեցի կլինի, հայոց լեզու կլինի, խորքային ատելություն, տեսեք 2008 թվականը Լևոնը խոսում է պետականության մասին, եւ պետականության մասին խոսացող մարդը 2008-ին երկիրը կցնցերը տենց, կամ եկեղեցու մասին խաչակիրներ ես գրում, դու կաթողիկոս 2008-ի մարտի 1-ին գալիս ես կոմոդ չես ընդունում, դու ուզում ասեմ այդ մարդիկ, այսինքն Նիկոլը, բանի Նիկոլը թրթուրն է, Նիկոլը ՀՇ-ի թրթուրն է, որը հետո մեծացավ ու ասենք
կոպիտ ասած սկսեց ինքնուրույն խաղալ, բայց մեկը իրանք հերու չի կարա գնա։ Ինքը Լևոնի գաղափարականի մաստով Լևոնի հոգեզավակն է, բանի Վանոյի եւ Բլեյանի նայ։ Վանոյի եւ Բլեյանի, այո, ասինքն գաղափարական։ Երեքից էլ ամեն ինչը վերցրել է։ Հա, բայց մի պայծ ասելա, որ էս գործանելու է։ Բայց ինքը նաև Սորոսի միջամտությամբ ծնվեց, էլի։ Սորոսի միջամտությամբ, այն որ արհեստական բեղնավորում արեցին, ուզում ասեմ, Սորոսի միջամտությամբ ծնվեց Նիկոլ Փաշինյան քաղաքական գործիչը։ Բայց այսօր մենք մի մարդ էլի ուղղակի ծիծաղելի է, մարդը, որը բանակում չի ծառայ, մարդը, որը փախնող է, ինքը Վանոյի հոգեզավակն է փախնելու հարցում, Վանոն երկու անգամ է փախել, ինքը մի անգամ է փախել, վերջի անգամ փախնելու է, ինքը արդեն բոլոր կամուրջները արած է, ինքը, ես համոզված եմ, մինչև վերջ ինքը ժողովրդի կեսն էլ կկոտորի, որպեսզի չհանձնվի, բայց մենք իրավունք չունենք, մենք, ես իրեն ասել եմ, որ այդ դատն էլ հաղթել եմ իմ իջայլոց, երկու ացյանով հաղթել եմ, որտեղ դեկտեմբերի 22-ին 20 թվականի, ես ասում եմ, որ Նիկոլ Փաշինյան, քո համար ամենա ապահով տեղը ԱԱՑ-ը պադվալնա կամ Ալիևի դռանը կապած, հետևը ցցած մեդալակիր շուն, ինքը էդ է, այդ դատը ես հաղթել եմ երկու ացյանով, հիմա Վճռաբեկ են դիմել, էլի եմ հաղթելու։ Ինչ փաստարկով։ Իրենք, չէ, իրենք ասում են, ես իբր ահաբեկչությունը արդարացնում եմ, բայց ես հակառակ, ես ընդեղ ասում եմ, Նիկոլ, ասում եմ, դու ինչքան պիտի անասուն ելնես, որ քո աչքի, քո աչքերի վախը չտեսնես։ Միջալոց շատ հետաքրքիր է, երբ որ դատավորը կարդում էր, Դավիթ Բալայանը կարդում էր այդ գործը, ընդեղ այդ մասը, որ ասենք Ալիևի դրանը, բան, հետո որ հասավ այդտեղ, որ Նիկոլ անասուն եւ այլ եւ այլն, հետո մի մոմենտ կանգնեց դատախազին, ասաց կլինի, ասաց կամ ինձ էլ դատեք, ասաց կլինի դուք շարունակեք, այդ դատախազը ասաց որտեղից, ասաց անասունից։ Ուզում եմ ասեմ, էս է, հիմա այդ դատը հաղթել ենք, մենք մեր ժողովուրդը, վաղը, մեր սերունդները մեզ մեղադրելու են, մեզ պասիվության համար, անգործության համար, ընդդիմության անգործության համար, ընդդիմություն լինելը դա պատասխանատվություն է, առավել ևս 20% ձայն, այո, ստացող ուժը, առաջնորդը, ինքը արդեն առաջնորդը, ինքը նաև ոչ միայն այն, որ իր երկու տարվա երկու անգամ նախագահ եղել Հայաստանի, Արցախում եւ այլն, բայց ինքը նաև թղթով, այդ այսպես ասած Մուկուչյանի տվյալներով նաև առաջնորդ է, եւ դրա համար այդ վետո իրավունքը պիտի լինի։ Ռոբերտ Քոչարյան, այստեղից կոչ եմ անում, դու գիտեք, որ ասենք ես այն քաղաքական գործիչն եմ, որը երբեք որևէ կաղապարի մեջ չի տեղավորվել, չի տեղավորվում, ու բայց այստեղից նաև կոչ եմ անում, որ ես պատրաստ եմ աջակցելու այդ նույն մարմնում լինելու այն իմաստով, որ ստեղծվի համահայկական Հայաստան-Արցախ շարժում, դուք պիտի անեք, ընդ որում ես չգիտեմ ինչն է պատճառը, որ ուշացնում եք այդ շարժումը, կրկնում եմ, դիմադրության շարժումը, ու այդ դիմադրել բառը արդեն նշանակում է, որ չեմ ուզում եկաչափորեն ասեմ, դու որտեղ ես, երբ որ դիմադրում են, հասկանում եք, դրա համար պետք է մենք պատրաստ եմ օգնել եւ խորհուրդներով, եւ պատրաստ եմ ձեր ասած այդ խրամատի առջևում կանգնել, դուք իրավունք չունեք հապաղելու, այդ պատասխանատվությունը ձեր վրա է, դուք երկու անգամ կրիտիկական իրավիճակում Արցախը, մի անգամ Հայաստանը այդ վիճակից հանել եք, հիմա էլ հույսը ձեր վրա է, թվաբանություն չկա այստեղ, այն ոչ մեն այն ձայները, որ ստացել եք, նույնիսկ դրա 10%-ն էլ ստացած լինեիք, էլի դուք պիտի լինեիք առաջնորդը, դուք պիտի այդ շարժումը տանեք առաջ, պիտի վեր կուսակցականա ձերը, վեր խմբակցային, Հայաստան դաշինքը լավա, որ պարլամենտում է, բայց դուք ձեզ չպիտի նույնացնեն Հայաստան դաշինքի հետ, դուք համազգային լիդեր եք, համազգային առաջնորդ եք, աշխարհը ձեզ գիտի, նույն տարբեր երկրների առաջնորդները ձեր այդ ժամանակին հաշվի են նստել, հարգել են ձեր տեսակը, ու դուք պարտավոր եք, որովհետև այստեղ այն դեպքը չի, որ ասենք դուք ասեք, ուրիշը սկսի, ես կօգնեմ, չէ, օգնել չկա, ձեզ պիտի օգնեն, եւ դուք պիտի օգնեք մեր ժողովրդին միայն այս վիճակից դուրս գալու համար, մենք պատրաստ ենք, այն կուսակցությունները, որոնք չեն գա, դա կնշանակի Նիկոլի հետ են, ընդ որում ստեղ պիտի լինի, կրկնում եմ, մի հատ մարմին, միջ կուսակցական մարմին, այդ
կորիզը, բայց պիտի ներգրավեն եւ Արցախից կուսակցություններ պիտի լինեն ընդդիմադիր, մտավորականներ եւ այլն, բայց այնպես չպիտի լինի, որ ասենք ինչպես համաժողովրդական շարժման ժամանակ էր, ասենք ինչ որ մի քանի հոգով կարան հավաքվեն ուրիշ ուղղությամբ տանեն։ Դրա համար կոչ եմ անում, ժամանակ չկա ու հավատում եմ, որ դուք այդ քայլը կանեք։ Պարոն Հարությունյան, դուք բազմիցս ձեր դիրքորոշումը արտահայտել եք այն հետապնդման մասով, որ իրականացվում է Գարնիկ Իսակյանի դեմ 3 ներածումներ, եւ ինչպես մեզ է հայտի, առողջական որոշակի խնդիրներ կան պարոն Իսակյանի մոտ, եւ նրան շարունակում են ապօրինաբար պահել կալանքի տակ։ Դատական նիստերին եք դուք ներկայացել, ի աջակցություն նրա մասնակցել եք ամեն բողոքի ակցիաների։ Նորից խնդրեմ անդրադառնալ այս հետապնդումը, որքան է շարունակվել պարոն Իսակյանի դեմ։ Հիշեցնենք, որ նա առաջինն էր, որ չվարանեց եւ թե պատերազմի օրերին արդեն եւ պատերազմից հետո բարձրաձայնեց ու բացահայտեց այն ամեն ինչ տեղի ունեցել պատերազմի ժամանակ եւ առհասարակ Թուրքիան ու ադրբեջանցիները ինչ նկատումներ են իրականացրել Հայաստանի նկատմամբ այս իշխանությունների հետ համագործակցելով։ Այն, որ Գառնիկ Իսակյանը նախ 3 ծնունդներ շնորհավորում եմ, ես իր ընտանիքի անդամների հետ խոսել եմ, շնորհավորել եմ, ինքը քաղբանտարկյալ է, ինքը այն տեսակնա, որը իրոք առաջիններից էր, որ Նիկոլ իշխանության գալուց հետո այդ ամեն ինչի մասին ասեց, նաև կանխատեսումներ արեց, ինքը շատ մարդու է, կոպիտ ասած ցավացրել, այսօր ասենք չի բացառվում, նույնիսկ այնտեղ վարկածներ կա, որ դա Սամվել Բաբայանի կաշառելու համար, որ մտնի հանձնաժողով, գինը եղել է, Իսակյանը պիտի նստի, նման վարկած էլ կա։ Եվ որովհետև Սամվել Բաբայանի մասին ինքը այն ժամանակ, այդ ընտրությունների ժամանակ շատ բացահայտումներ արեց, հիմա Գառնիկ Իսակյանին պետք է բոլորս սատարենք, այստեղ շատ կարևոր է, որպեսզի նախ առողջական վիճակը, որովհետև ես համոզված եմ, որ այս իշխանությունների համար լուրջ գլխացավանք է Գառնիկ Իսակյանը, իր կայքը, ու այդ բարձրաձայնումները, որ ինքը անում էր իր հաղորդումների ժամանակ կամ իր հյուրերի հետ, դա բնականա, որ ասենք իշխանություններին ձեռք չեր տալիս, եւ իրենք ամեն ինչ անելու են, որպեսի որքան հնարավոր է Գառնիկ Իսակյանը մնա անազատության մեջ։ Ես ասել, որ ահազանգեմ, որ իր կյանքը վտանգված է, որովհետև ոչ մեկին ձեռք չի տալիս, որտեւ մենք իրենք հասկանում են, որ Գառնիկ Իսակյանը դուրս եկավ, ինչ անելու, այսինքն ինքը կոպիտ ասած կոտրվող չի եւ կոնտրոլի մեջ էլ երբեք որևէ ձևով չի լինելու, հասկանում եք, այսինքն էլ որևէ մեկը բարոյական իրավունք չի ունենալու Գառնիկ Իսակյանին ասի այս սրա մասին ասա կամ սրա մասին մի ասա։ Չնայած նա որ ինքը մշտապես կաշկանդված չի եղել։ Ես գիտեմ չի եղել։ Չէ, ես գիտեմ չի եղել, բայց հիմա առավել եւս, որովհետեւ ինքը երբ որ տեսնում է, ասենք վերաբերմունքը, այո, կամուրջներ են արվում, ինքը տեսնում է վերաբերմունքը։ Մենք այնուամենայնիվ ասում եմ, այսօր պահը չի, բայց այնքան էլ, այսպես ասած, յուրային չի կարծես թե էլ իր մասին այդքան շատ չեն խոսում։ Ուրիշների մասին կարող շատ են խոսում, բայց իրա մասին չեն խոսում, իրա մասին այդքան չեն բարձրացնում, հատուկ այդ մարդիկ, հատուկ այդ կայքեր են այդ թեմայով խոսում, մասնավորապես, ասենք, հայերին է խոսում այդ մասին։ Դրա համար ես իշխանություններին կոչ եմ անում, որ իմացեք, որ Գառնիկ Իսակյանը շատ հերատես մարդ է եւ այն տեղեկատվությունը, որը ինքը ունի, դեռևս շատ քիչ մասն է ինքը դուրս հանել, բայց շատ ապահով տեղերում կլի, տարբեր մի քանի տեղերում, եւ այնպես չի, որ ասենք հնարավոր է ասենք իրան կոտրել։ Այսօր ես կոչ եմ անում ընդդիմադիր դաշտին, քաղաքական ուժերին, որ այդ թեմայով խոսեն, այդ Նարեկ Մաթաշյանը, ասենք Արուշանյանը, հա, Նարեկ երիտասարդ տղայի, ասենք ասեմ վերջի մի քանի տարին բավականին ասեմ գործարել ընդդիմադիր անելու, բայց ես Իսակյանին շահեկանորեն բոլորից առանձնացնում եմ, որովհետև ի վերջո իր անցած ճանապարհը 88-ից սկսած, ի վերջո այդ մարդը եղել է նախագահի Արուն Թերանվտանգության գծով խորհրդական, ինքը ինստիտուտ է այդ, որ կա, այն ժամանակ ես մի առիթով այդտեղից կարծեմ ասել եմ, որ այդ ինստիտուտը 19 գիրք է հրատարակել,
ասենք Թուրքիայի ռազմական պոտենցիալը, Արցախի հարցի հետ կապված, Նախիջևան եւ այլն, էլի լուրջ փորձագետներ են աշխատել այդ ինստիտուտում, Իգոր Մուրադյան, Շաքարյանցը, հետո այդ ինստիտուտը Իսագոլեն ձեռից վերցրեցին, դարձրեցին ֆեյքերի լաբորատորիա։ Այս ֆեյքերը Նիկոլի որ կան են, այն գլխից, ասենք, դրանց մի մասը, այսպես ասած, համատեղության կարգով աշխատում էր նաեւ այն ժամանակ, այն իշխանությունների ժամանակ։ Դրա համար այսօր մենք շատ կարևոր է, որպեսզի քաղաքական դաշտը իմանա, որ ամեն մեկի հետ կարող է դա պատահի։ Հազար ներերեցում կամ պիտի կռած չոքես, էլ Նիկոլին չէ, թուրքերի առաջ, կամ որ ասում եք, ես նաև սպասում եմ Իսագուլյանի ճակատագիրը։ Հիմա մենք այդ կռիվը պիտի տանք, կամ մենք կանգնում ենք, կամ են մարդ հասկանում է, որտեվ մենք վաղը, ես տարբեր առիթներով ասել եմ, դա այն դեպքը չի, էլի, որ ինչ-որ պապիկը, տատիկը, հետո ինչ-որ պատմի թորներին ասենք, ասի մենք սենց էինք անում եւ այլն, չէ, թորնիկը պիտի ասենք, մտնելու է YouTube, խփելու է տատիկի, պապիկի անունը, հա, նայելու է տեսնի, այն ժամանակ ինչ ես արել, ում ես պաշտպանել, ինչ ես խոսացել, այնպես որ բոլորը, նույնն էլ քաղաքական ուժերը առավել եւս, քաղաքական գործիչները, այնպես չէ՞ լի, որ ասենք տենց ինչ-որ կարան ամեն մեկը այսօր կարծիքը փոխելով, հետո հետ չտան տեսնեն այս մարդը նախկինում ինչ ասել։ Մենք պիտի այսօր բարձրաձայնենք մեր քաղբանտարկյալների համար, նույն ասենք Իսագուլյանն է, Նարեկ Մանթաշյանն է, Արուշանը, Նարեկ Տարոնասյան, հա, մենք, հա, ես ուզում եմ ասեմ, բոլոր այդ մարդիկ, այսինքն իրանց ելույթների համար են կամ տեսակի համար են հայտնվել անազատության մեջ, ու պիտի հասկանանք, որ մենք այդ կռիվը պիտի տանք։ Մեզ կռիվը, ոնց որ Ռուսաստանը կռիվը տալիս է հիմա, որ իր ներսում չտա, Իրանը տվեց, որ ներսում չտա, հիմա մենք էլ, մենք արդեն, այսպես ասած, հանձնել ենք, հիմա Արցախը հետ բերելու, որ ասենք ասում, պոպուլիստական չի, Հայաստանում եթե նորմալ իշխանություն լիներ, մենք այս իրավիճակում շատ բան կարայինք փոխեինք, շատ-շատ բան, մենք այսօր ասենք կարգին ձևով չբարձրաձայնեցինք, նույնիսկ ասենք այդ, որ արևմուտքը դիրքորոշում ցույց չտվեց, այդ նույն այսօրվա այդ Արամ Սարգսյան, Սամվել Բաբայան եւ այլն, չի ասենք այդ մարդիկ, որ խոսում են ինչ-որ, ինչի այն ժամանակ չէիք խոսում, ինչի այն ժամանակ արևմուտքից դժգոհ չէի, Ֆրանսիայից դժգոհ չէի, ինչ վրա մեր Ռուսաստանը, մենք Ռուսաստանից ինչ ենք ուզում, ինչ ենք ուզում, մենք Ռուսաստանը մեր հետ, մեր դեմ, մեր փոխարեն կռվեր, ռուսներին ձեռք չէր տալի ես, որ ճիշտ է, իրանք այս դիրքից օգտվեցին, ասենք գոնե մաքսիմալը վերցրեցին, բայց Ռուսաստանը ինչ էր ասում, ասում էր 20-ը, 94 թվից մինչև 20 թիվը, 2000, իրանք ասում են, այս տարածքը կոպիտ ասած ձերն է, զարգացրեք, չգիտեմ, բազան էլ ստեղ էր 100-երկրորդ բազան, որևէ խնդիր չկար, այն թղթերը, ՄԱԿ-ի եւ այլը, բան, հիմա ենթադրենք Իսրայելը լիքը, որանի բարձունքները, ասենք, բանի, Սիրիայից ասենք վերցրել է, բայց ի՞նչ կապ ունի, Կիպրոսը ասենք թուրքերը վերցրել են, ի՞նչ կապ ունի, 100-երկրորդ ՄԱԿ-ը բանաձև անդունի, դա ի՞նչ կարևոր է, թուղթը որևէ կապ չունի, եթե դու այդ հողի վրա ապրում ես, այդ հողը զարգացնում ես, բայց չարվեց, չէ՞, առավել եւս եկան 20 թվին տվեցին այս իշխանություններին, բա 18-ին տվեցին ու անավ, սա է խնդիրը, ու մենք պիտի կարողանանք այս իրավիճակում փլատակների տակ չմնանք։ Շնորհակալություն, ես էլ եմ շնորհակալ։